Օրհնյալ լինի մեր Տիրոջ անունը։ Այսօրվա խոսքս վերնագրել եմ հետևյալ կերպ. Տիրոջ հետ ապահով է։ Այսօր բոլորն են ապահովություն փնտրում։ Ոմանք կարծում են, որ իրենց ապահովությունը իրենց հարստության մեջ է։ Ոմանք կարծում են, որ լավ ու մեծ շրջապատ ունենալու մեջ է։ Ոմանք իրենց հույսը դրել են իրենց դիրքի, իրենց պաշտոնի վրա։ Սակայն սիրելիներ, մենք մեզանից յուրաքանչյուրը ունի կարիք ապահովություն զգալու եւ մեր ապահովությունը մենք փնտրտուքի մեջ ենք եւ որպիսի մարդիկ իրենց շրջապատեն այնպիսի մարդկացով, որոնց մեջ կզգան իրենց ապահով, այնպիսի պայմաններով են փորձում իրենց շրջապատեն, որոնց մեջ իրենց կզգան ապահով, սակայն կա մի պարզ ճշմարտություն, սիրելիներ, այս աշխարհում ապահովություն չկա։ Ինչպիսին ուզում ես եղիր, ինչպիսի մարդկանցով, ինչպիսի պայմաններով ու իրավիճակներով ուզում ես շրջապատված եղիր, եթե դու չունես Աստված, եթե քո սրտում չկա Աստված, դու ապահով լինել չես կարող։ Այս աշխարհի կարծիցյալ ապահովությունները, սիրելիներ, ժամանակավոր են, դրանք փոփոխվում են, այսօր կան, վաղը չկան։ Իմ սիրելի քույրս ու եղբայրս, եթե դու այսօր Աստվածավախ մարդ ես եւ եթե ընտրել ես սրբության կյանքը, ուզում եմ քեզ քաջալերել ու ասել, որ դու աշխարհի միակ մարդկանցից մեկն ես եւ այն խմբին ես միանում, որոնք իրենց հույսը դրել են իրենց Տիրոջ վրա։ Դու ամենաապահով մարդն ես, քանի որ առանց Տիրոջ, առանց նրա ճանապարհների, առանց նրա այդ հաղորդակցության դու այս կյանքում ապահով լինել չես կարող։ Եվ այդպիսի մարդկանց համար, ովքեր իրենց կյանքը նվիրել են Տիրոջ խոսքին, Տիրոջ ճանապարհներին, Տիրոջ խոսքն ասում է հետևյալը. Սաղմոսի 34:7 Տիրոջ հրեշտակը բանակ է դնում նրանից վախեցողների շուրջ եւ ազատում նրանց։ Այո, եթե դու ընտրել ես Տիրոջ ճանապարհները, սիրելիս, դու մտածել ես, դու ապահովել ես քո հոգու փրկությունը, դու մտածել ես ամենակարևորի մասին։ Եվ ինչ հոգուտ ունի մարդը, եթե ամբողջ աշխարհը շահի, բայց իր հոգին կորցնի։ Ոստի եթե սիրելի քույրս ու եղբայրս դու ընտրել ես արդարության կյանքը, ուրեմն Տերը արդարների համար ասում է հետևյալը. Սաղմոս 37:39 Արդարների փրկությունը Տիրոջից է, նեղության ժամանակ նա է նրանց ապաստանը։ Տիրոջ հետ ապահովություն չի նշանակում, որ մենք դժվարին իրավիճակներ չենք ունենա։ Այո, կունենանք, սակայն մենք ունենք Աստված, սակայն մենք հավատում ենք նրան, որը ամենակարողն է, որը ստեղծել է այս ամենը, սիրելիներ, ու այդ հավատքով, հավատքի ձեռքով պիտի վերցնենք այն ապահովությունը, այն խոստումները, որ Տերը տվել է մեզ։ Եվ այդ պատճառով է, որ Սաղմոս 2-ն ասում է, թեև քայլեմ մահվանց տվերի հովտում, չարից չեմ վախենա, որովհետև դու ինձ հետ ես։ Սիրելիներ, մենք վստահում ենք Տիրոջը, երբ սկսում ենք վստահել Տիրոջը, այդ ժամանակ է, որ մեր սիրտը հանգստանում է եւ մեզ մոտից հեռանում են վախերը փոխարինում են հավատքով, մեր անհանգստությունները փոխարինվում են խաղաղությամբ։ Եվ վերջում կուզեի սիրելիներ Տիրոջ խոսքից կարդալ մեկ հատված եւ ավարտել։ Հռոմեացիների 8:38-39 Որովհետև հաստատ գիտեմ, որ ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ զորությունները, ոչ ներկայիս եւ ոչ գալիք բաները, ոչ բարձրություն եւ ոչ խորություն, ոչ էլ ստեղծված մի ուրիշ բան չեն կարող մեզ բաժանել Աստծո սիրուց, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի մեջ է։ Ամեն։ Խնդրեմ կանգնենք աղոթքով Տիրոջ առաջ։ Խնդրենք Տիրոջը, որպեսզի մեր կյանքերում զգանք այն ապահովությունը, որը Տերն է տալիս։ Կարողանանք հավատքի ձեռքով վայելենք Տիրոջ խոստումները, վերցնենք այն խոստումները, որոնք հենց մեզ համար են պատրաստված Տիրոջ կողմից։ Խնդրենք Տիրոջը։ Սիրելի մեր Հայր, մեր օրհնյալ Աստված, փառաբանում ենք քո սուրբ անունը, Տեր։ Շնորհակալ ենք, որ դու այստեղ ներկա ես, Տեր։ Շնորհակալ ենք այսօրվա համար, Տեր, որ կենթանի ենք, կանգնել ենք քո առաջ ու պաշտում ենք քեզ։ Խնդրում ենք, Տեր,
որպեսզի մեր կյանքի մնացած բոլոր օրերում մեր ապահովությունը լինես դու, Տեր։ Խնդրում ենք օգնիր, Տեր, հավատքի մեջ զորացրա, որպեսզի կարողանանք վստահենք քեզ, Տեր Աստված։ Մեր հույսը ցանկացած իրավիճակի մեջ լինի միայն քեզ վրա, Տեր։ Հավատքի ձեռքով վերցնենք այն բոլոր խոստումները, որ պատրաստել ես մեզ համար, որ տվել ես մեզ, Տեր։ Օգնիր, զորացրա մեր հավատքը։ Քո ասացի նման, Տեր, օգնիր, որպեսզի մանանեխի չափի հավատք ունենանք, Տեր։ Ողորմություն արա, օգնիր զորանալու, օգնիր լեցվելու հոգով ու ամեն բանի մեջ քեզ փառավորելու։ Մեր կյանքը թող քեզ փառավորի, մեր սիրելի Տեր։ Դու փառավորվես ամեն բանի մեջ, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։